Հայ-ադրբեջանական եւ ադրբեջանա-ղարաբաղյան շփման գծում կրկին լարված իրավիճակ է։ Չի պահպանվում հռչակված զինադադարը, սահմանին պարբերաբար հնչող փոխհրաձգությունների, սադրանքների ու դիվերսիոն գործողությունների հետևանքով երկու կողմից մարդկային կորուստներ են արձանագրվում։ Մարդկային կյանքը բարձրագույն արժեք է եւ այն չի կարող ստորադասվել իշխանական բարձր ատյաններում որոշումների կայացման մենաշնորհ ստանձնած քաղաքական գործիչների ու պետությունների ղեկավարների ընտրած քաղաքականությանը, քանի որ երկու հասարակություններն օտարված են քաղաքական որոշումներ ընդունելուց, նրանց այդ որոշումները պարտադրվում կամ հրամցվում են։ Մենք հայտարարում ենք, որ շփման գծում արձանագրված զոհերի համար պատասխանատու են Ադրբեջանի եւ Հայաստանի իշխանությունները, ինչպես նաեւ տարածաշրջանում շահեր հետապնդող երրորդ ուժերը։ Կովկասյան տարածաշրջանում գերակա շահ հետապնդող կողմերից է Ռուսաստանը, որը վերջին 100 տարվա ընթացքում անմասն չի մնացել կոնֆլիկտներ ու ժողովուրդների միջև ատելություն ու թշնամություն հրահրելուց։ Այսօր էլ հայ-ադրբեջանական սահմանին թափվող արյան համար պատասխանատուներից է Ռուսաստանի Դաշնությունում իշխող ռեժիմն ու նրա պարագլուխը։ Հաշվի առնելով, որ հայ-ադրբեջանական ու ադրբեջանա-ղարաբաղյան հակամարտությունը դե յուրե գտնվում է խաղաղ կարգավորման փուլում, ԵԱՀԿ Մինսկի խումբը նույնպես պատասխանատու է սահմանին պարբերաբար սրվող իրավիճակի համար եւ բացի կողմերին խաղաղություն պահպանելու մասին կրավորական կոչեր հնչեցնելուց, պարտավոր է ձեռնարկել կոնկրետ քայլեր արյունահեղությունը դադարեցնելու նպատակով։ Որպես առաջնահերթ քայլ, միջնորդները պարտավոր են ներդնել բոլոր ջանքերը շփման գծից դիպուկահարներին անհապաղ հեռացնելու նպատակով։ Մենք դեմ ենք պատերազմին եւ հայ-ադրբեջանական ու ադրբեջանա-ղարաբաղյան հակամարտությունը զենքի ուժով լուծելու նկատելի միտումներին։ Խաղաղությունը զենքով չեն ստեղծում։ Երկու երկրների հանրույթները պետք է համախմբվեն եւ ստեղծեն հանրային քննարկումների հարթակներ սեփական պատկերացումներով հակամարտությունը լուծելու նպատակով։ Մենք խաղաղություն ենք ուզում, ոչ պատերազմին։ Siktir! Putin siktir! Ոչ Սերժիկ, ոչ Ալիև, ոչ Պուտին։ Ոչ Սերժիկ, ոչ Ալիև, ոչ Պուտին։ Богородица, Путина прогони! Богородица, Путина прогони! Война! Властям! Мир! Народам! Война! Властям! Խաղաղություն ժողովրդին, պատերազմ ռեժիմներին։ Խաղաղություն! Ժողովրդին։ Պատերազմ! Ռեժիմներին։ Մարդիկ, մեռնում են, օլիգարխները հարստանում։ Путин прочь! Путин прочь! Путин прочь!